Հայաստանում գյուղեր կան, որտեղ ընդհանրապես ոչ անասնաբույժ կա, ոչ կաթի տեխնոլոգ, ոչ էլ տրակտորիստ։ Երիտասարդներն այդ մասնագիտություններով հրապուրված չեն, որովհետև աշխատավարձը շատ ցածր է, աշխատանքը ծանր։ Անասնաբուժական սեփական կլինիկա կամ Պանրի գործարան հիմնելն էլ ֆինանսական լուրջ ներդրում է պահանջում։ Անասնաբուժ Գևորքյանը պատմում է, շատ դեպքերում մեկ մասնագետը մի քանի գյուղի է սպասարկում։ Շատ ծանրագրված աշխատանք կա, կենտրոնական Bu aşkadavarçı şart çadır. Beyin aşkanı aşkadavarçı şart çadır. Kadar az aşkadan içinde kadın. Ramlım yüce çarım katarım. Ramlım yüce çarım. Գյուղատնտեսությունը պետք է զարգանա, առանց դրա երկիրն ապագա չի կարող ունենալ, ասում է Ագրարային համալսարանի անասնաբուծության ամբիոնի վարիշ Տիգրան Չիչյանը։ Նա նշում է, որ մասնագետները հիմնականում թոշակառու են, խորհրդային միության սարքերով են աշխատում, իսկ կենդանիներին հին մեթոդներով բուժելն արդյունավետ չէ, անասնաբուժության բաժնի դիմորդներն էլ տարեց տարի նվազում են։ Այն մասը, որը ցանկանում անթանրապես բարձրագույն կրթություն ստանա, նախորոք հետաքրքրվում է թե իրեն ապագայում ինչ է սպասվում, իսկ հազար անգամ կներեք, ապագան շատ անորոշ է անասնաբուծության ոլորտում երիտասարդների համար, ինչու, որովհետև նրանք ստանալով բակալավրի, մագիստրի դիպլոմներ, այսօր աշխատանք չեն կարողանում գտնել։ Իսկ աշխատանքը ու՞մ մոտ է, աշխատանքը մասնավորի մոտ է։ Ինչ վերաբերում է անասնաբուծության բաժնին, ապա այստեղ ընդհանրապես ոչ ոք չի դիմել։ Չիչյանն ասում է, այս խնդիրը պայմանավորված է նաև խորհրդային միության փլուզումից հետո առաջ եկած որոշումներով։ Այդ բուհերում պետական պահանջ չդրեց կարևոր մասնագիտություններին, որը շատ անհրաժեշտ է ապագայում երկրի համար, ստրատեգիական, կարելի ասել, մասնագիտություններ են, անասնաբուծներն ու անասնաբուժները, հա՞, չդրեց, որ պետ պատվերով հրապուրի, հրավիրի երիտասարդներին, որոնք գան ստանան այս մասնագիտությունը, դառնան այդ մասնագետ եւ ապահովի ամենակարևոր աշխատատեր համապատասխան աշխատավարձով։ Երիտասարդերին կարող էին գրավել բարձր աշխատավարձերը, ասում է անասնաբույժ Փամբուխչյանը։ Պետք է իհարկե պատկան մարմինների եւ անասնաբուժների բարձրացած հարցի վերջնական արդյունքում ունենանք որոշակի հաստատագրված գումար անասնաբուժի, որ նա կարողանա ոչ թե կատարած աշխատանքի համար վճարվի, այլ հաստատագրված գումարի համար, որ ինքը ունեն, ասենք, ամիսը ունի 200 կամ 150 000 դրամ աշխատավարձ, դրա համար գնա աշխատելու, եւ դա իրոք գրավիչ կդառնա։ Անասնաբուժերի խնդիրն առավել լուրջ է սահմանամերձ համայնքներում։ Տեղ համայնքի համայնքապետն ասում է, որ հաճախ են մասնագետներ կանչել, որոշ ժամանակ աշխատելուց հետո հեռացել են։ Բժշկական խնդիր ունի, չի աշխատում։ Չնաձախ գյուղից մի երիտասարդ մասնագետներ եկել, իր այդ պայմանագիրը քսի, որ ինքը այդ ծառայությունը մատուցի տեղ բնակավայրում, սակայն որոշ ժամանակ աշխատելուց հետո ինքը նույնպես հրաժարվեց դրանից։ Գորիս, Տեղ, Տաթև համայնքներում այս պահին աշխատում է 17 անասնաբույժ։ Տեղեկություններ կան, որ նրանցից առնվազն 12-ը պատրաստվում է դուրս գալ աշխատանքից։ Սպասում են մինչև տարվա վերջ պայմանագրի ժամկետի լրանալուն։